Շնորհակալություն տիկին նախագահ, երախտապարտային գլխավոր քաղաքթողարի օգնականին, Ռուսլավ Ենչեին, իրավիճակի մասին տեղեկություններ ներկայացնելու համար։ Ողջունում ենք նիստին մասնակցող Հայաստան և Ադրբեջանի արտգործ նախարարներին։ Սեպտեմբերի 19-ին կտրուկ սրացում եղավ ռազմական հակամարտության Լեռնային Ղարաբաղում։ Մարդասիրական իրավիճակը վատթարացավ։ Վախտականների թվի կտրուկ ավելացման ռիսկեր առաջացան։ Ախումների ընթացքում եղան զոհեր քաղաքացիական բնակչության թվում։ Դժբախտաբար ռուս խաղապահները կրկին զոհեր ունեցան իրենց առաքելությունը կատարելիս։ Խմբակցության հետևանքով մի քանի զոհեր են եղել նրանց թվում։ Մենք իգիտություն ենք ընդունել, որ ադրբեջանական կողմը պատրաստ է համիջապես լիարժեք հետաքննություն անցկացնել այդ ողբերգության և մեղավորներին արտարադատության առաջ կանգնեցնել։ Չնայած այս բարդ իրավիճակին, ռուսական խաղապահ զորախումբը շարունակում է բարեխղճորեն կատարել իր առաքելությունը և հնարավոր ամեն ինչ անել պաշտպանելու համար քաղաքացիական բնակչությանը և այդ մարտական գործողությունների վերսկսման պահից ի վեր ռուսական խաղապահ զորախմբի հրամանատարությունը կապի մեջ է եղել Ղարաբաղահայության և ներկայացուցիչների և ադրբեջանի իշխանությունների հետ և քայլերը ձեռնարկում, որպեսզի անմիջապես դադարի արյունահեղությունը կռիվը և ապահովեն մարդասիրական իրավունքի նորմերը քաղաքացական բնակչության համար։ Ամենավտանգավոր շրջաններից մոտ 5,000 քաղաքացիներ են տարհանվել, այդ թվում 1,000 երեխաներ։ Մարդկանց կացարան է տրամադրվել և ճամբար խաղապահների մոտ նրանք պաշտպանված են հրետակոծությունից։ Վիրավորներին բուժօգնություն է ցուցաբերվել, ժամանակավոր կացարան է տրամադրվել տաք սնունդ։ Ռուսական խաղապահ զորախմբի ակտիվ միջնորդությամբ սեպտեմբերի 20-ին համաձայնություն է ձևավորվել լիովին դադարեցնելու մարտական գործողությունները սեպտեմբերի 21-ին 13:00-ից սկսած։ Բանակցություններ են ծավալվել Լեռնային Ղարաբաղի հայկական բնակչության և Ադրբեջանի կենտրոնական իշխանության ներկայացուցիչների միջև։ Այսօր այդ բանակցությունները տեղի են ունեցել և լախ քաղաքում մասնակցությամբ և համակարգմամբ ռուս խաղապահների։ Ամենակարևոր գերակայությունը թույլ չտալ մարտական գործողությունների վերսկսում և իրավիճակը վերադարձնել քաղաքական հուն։ Պարոն նախագահ, ռուսաստանի իրավիճակը շարունակում է առաջատար դեր խաղալ, աջակցելով հարաբերությունների նորմալացման գործընթացին Ադրբեջանի և Հայաստանի միջև։ Որևէ մեկից ավելի մենք ենք շահագրգռված ցանկությամբ այս իրավիճակի հնարավորինս շուտ։ Ռուսաստանի իրավիճակության նախագահը քննարկումներ է ունեցել Հայաստանի վարչապետ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ։ Այդ քննարկումների ընթացքում որոշվել է, որ ջանքեր կգործադրվեն, որպեսզի իրավիճակը գնա լարվածության թոթափման և կայունացման։ Մենք հավատացած ենք, որ ադրբեջանական խաղաղությունը պետք է ուղեկցվի անվտանգության հստակ և միանշանակ երաշխիքներով և մարդու իրավունքների հարգման երաշխիքներով Լեռնային Ղարաբաղի բնակչության համար, հիմնվելով միջազգային սկզբունքների վրա։ Համապատասխան պարամետրերը հակամարտության լուծման նախատեսվել են հայտարարվել են Երևանի իշխանության կողմից Եվրոպական միության գագաթնաժողովներում, որտեղ իրենք ճանաչել են, որ Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Միևնույն ժամանակ այդ գագաթնաժողովների ավարտական հռչակագրերում, որոնց Երևանը տվել է համաձայնությունը, Ղարաբաղի հայկական բնակչության իրավունքների անվտանգության երաշխավորման թեման պարզապես դժբախտաբար բաց է թողնվել։ Մենք ակնկալում ենք, որ Բաքվի և Ստեփանակերտի միջև Խանկենդիի միջև շփումների արդյունքում հնարավոր կլինի հնարավորինս շուտ թեթևացնել մարդասիրական իրավիճակը տարածաշրջանում և ապահովել կայունություն Լեռնային Ղարաբաղի բնակիչների առօրյա կյանքում։ Մենք ամեն հնարավոր կերպ դրանք աջակցենք։ Մենք պետք է աստիճանական ճանապարհային քարտեզ մշակենք Լեռնային Ղարաբաղի բնակչությանը Ադրբեջանի սահմանադրական կարգին ինտեգրելու համար, հստակորեն երաշխավորելով նրանց իրավունքները և անվտանգությունը։ Այս գործընթացները գործընթացային ակտիվորեն կաջակցեն ռուս խաղաղապահները։ Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգությունը և իրավունքները շատ մեծ կարևորություն ունեն։ Սաշյան երակողմ հայտարություններ են եղել 2020 և 2022 թվականներին, որոնք իրավական հիմքեր են նախատեսում հայ-ադրբեջանական հարաբերությունների նորմալացման համար, և միակ իրական կայուն լուծումը դրանք կարող են ապահովել Հարավային Կովկասի այս հակամարտության համար։ Ռուսական խաղաղապահ առաքելության այլընտրանք գոյություն չունի։ Մենք մտադիր ենք
շարունակել աշխատանքները բոլոր ուղղություններով հարաբերությունների նորմալացման, որին համաձայնություն են տվել 3 առաջնորդները. Այդ խաղաղության պայմանագրի մշակում, տրանսպորտային հաղորդակցության ապահարկելափակում, սահմանների սահմանագծում և հարևան ժողովրդների միջև իրավիճակի նորմալացում։ Շնորհակալություն։